աշխատանք է կատարվել, ինչի ողջունում եմ։ Այժմ անցնենք հարցերին, ժամանակը շատ սուղ է, խնդրում եմ հարցերը տալ համառոտ, յուրաքանչյուրս մեկ հարց։ Պարոն Նազարյան, պարոն Մանուկյան, խնդրեմ։ Նայեք, զեկույցը այնպեսի մեծ ավալի էր ու ոլորտն էլ այնպեսի կարևոր, որ մեկ հարցով չենք կարող սահմանափակվել։ Պարոն Սարգսյան, կառավարության հաշվետվության մեջ նշվում է, որ մշակվել է զինված ուժերի բարեփոխումների հայեցակարգը, դրա դրույթները, որոնք հիմք են դառնալու։ Սուրեն Պապիկյանը արդեն մի անգամ ասացի, փետրվարի 9-ին ազգային ժողովի ամբիոնից հայտարարել, որ հայեցակարգը ետ է ուղարկվել լրամշակման։ Կառավարությունը հաշվետվություն է տալիս, որ մշակվել է, բայց մշակված չկա հայեցակարգ, լրամշակման է։ Ու երկրորդ, կառավարության հաշվետվությունում գրված է, որ այս հայեցակարգը և այլն վերափոխելու է զինված ուժերը զարգացնելու և վերափոխելու է ոչ թե ագրեսիայի, այլ ագրեսիայից պաշտպանվելու նպատակով։ Մեր զինված ուժերը երբևէ ագրեսիայի նպատակ ունեցող զինված ուժեր են եղել, որ հիմա էլ հայեցակարգով ուզում են ոչ ագրեսոր զինված ուժեր ձևավորել, թե ուղղակի, այսպես ասեմ, անատամ զինված ուժեր, որը նույնիսկ պաշտպանությունից հակահարձակման երբևէ ի վիճակի չլինի անցնելու։ Մյուս հարցը, արդեն մի քանի անգամ բարձրացնել ենք, մեկ տարուց ավել է պաշտպանության նախարարության կայքում բացակայում է Արցախյան ազատամարտի զինված ուժերի կազմավորման պատմությունը։ Լավ, այդքան դժվար է, եթե տեխնիկական է, թե այնուամենայնիվ նույն հայեցակարգի տրամաբանությամբ արդեն առանց անձնագրի, առանց պատմության զինված ուժեր ենք փորձում և այդ հերոսական անցյալը փորձում ենք ուղղակի կայքից վերացնել։ Մյուս հարցը, չարեք, մեր ժամանակը շատ սահմանափակ, երևի մենակ ձեր հարցերին պատասխան, եթե համաձայնեք մեր Մանուկյանի հարցերին պատասխանի, և վերջինը, գրավոր իհարկե պաշտպանության նախարարին շատ ավելի հանգամանալու տալու եմ, ամեն դեպքում 2021 թվականի սեփական զեկուցագրի համաձայն զինված ուժերից ավակ սպայակազմից, կարող եթե գաղտնիք չի կամ հրապարակման ենթակայ, քանի սպա է զինված ուժերից զորացրվել, ավակ սպա սեփական դիմումի համաձայն։ Շնորհակալություն, սկսեմ վերջից, նախ թվային տվյալ այս պահին չեմ կարող ներկայացնել չունենալու պատճառով, սակայն նշեմ, որ սեփական զեկուցագրի համաձայն զինված ուժերի ծառայությունից ազատվել են բազմաթիվ սպաներ, նաև այսօր այդ խնդիրը պաշտպանության նախարարությունը ունի, սակայն քայլեր են ձեռնարկվում նաև համալրման ուղղությամբ, որովհետև ընդհուպ իմ, ես թվեր չեմ ուզում հնչեցնել, բայց իմ նշանակման օրվա դրությամբ, երբ ես փորձեցի ծանոթանալ այդ դասակի հրամանատար, Վաշտի հրամանատար, այդ օղակը շատ ավելի թեր համալրված վիճակում էր գտնվում, քան հիմա վիճակը անհամեմատ բարվոք է, և ունենք, կարող եմ ասել, որ կատարած մեծ ու արդյունավետ աշխատանք, սակայն այդ ազատվելու գործընթացը, պրոցեսը կրկին շարունակվում է, ինչը նաև բնական է, բայց այստեղից կարծում եմ, որ հոսունությունը կանխելուն ուղված, գրավչությունը բարձրացնելուն, մնալու ու ծառայելուն ուղված պետք է քայլեր իրականացվեն, այս խնդիրը դեռևս կարգավորված չէ, թիվ չեմ կարող հնչեցնել, սակայն կարող եմ ասել, որ մեծ թվով սպաներ ազատվել են։ Ինչ վերաբերում է մեծ հերթով կամ հայեցակարգին, կխնդրեմ այդ հարցով գրավոր ներկայացնեք, որպեսզի մենք ավելի հստակ ձեզ պատասխան տանք։ Հաջորդը, երբ նշում եք, որ կայքում դուք նախորդ անգամ էլ, երբ որ ինձ այդ հարցը հնչեցրեցիք, ես պաշտպանության նախարարությունում մեր տեղեկատվության լրատվության պարտության ղեկավարության հետ խոսել եմ, և տեխնիկական է խնդիրը, բնականաբար որևէ մեկը չի ցանկանում և իրավունք էլ չունի պատմության այդ փառավոր էջը այսպես անուշադրության մատնել, և այդ խնդիրը կկարգավորվի, ընդհանուր առմամբ կայքի վերափոխման ուղղությամբ էլ լայն ծավալ աշխատանքներ են իրականացվում, և սրա մեջ պետք չի փնտրել որևէ այսպես այլ էլեմենտ,
Պարոն Սարգսյան, դաշնակցության կայքում դաշնակցության պատմություն հատվածը, որ կորեր, երկոր չվերականգնվեր, գործից դուրս կանենք խմբագրին, մեկ տարուց ավել է։ Խնդրեմ կուսակցության և պետական մարմնի միջև զուգահեռներ չստանել, որովհետև հաջորդը, ինչ վերաբերում է ագրեսիա չպարունակող ձեր բնորոշմամբ անատան բանակ ունենալուն, բնականաբար մեր նպատակը անատան բանակ ունենալը չէ, այլ ուղղակի ֆիքսելն է, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը չեն ստեղծվելու ագրեսիայի նպատակով։ Այսինքն նախորդիվ, եթե նույնիսկ ամրագրված չի եղել, բնականաբար այն ժամանակ էլ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նպատակը չի եղել ագրեսիայի ինչ-որ գործողություններ, ագրեսիվ գործողություններ կամ այլ բնույթի այդպիսի մարտավարություն ունենալը, սակայն ձեր ասած միայն պաշտպանությունը իր մեջ ներառում է նաև հակահարձակում և այլն, սակայն մենք պետք է ամրագրենք, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի նպատակը պատերազմ վերահարելը չէ, ագրեսիա դրսևորելը չէ իր հարևանների նկատմամբ, և սա ուղղակի ձեր նշածին համապատասխան ամրագրում է ստանալու, իսկ անատամ լինելու մասին խոսք լինել չի կարող, բնականաբար ամեն ինչ անում է պետությունը, որպիսի մեր զինված ուժերը լինեն մարդունակ, զինված ուժերը լինեն հնարավոր հակահարված տալու ընդունակ բոլոր իրենց ձեռքի տակ ունեցած միջոցներով։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն փոխնախարար, զորահավաքների մասին կարճ ասեմ։ Մենք գիտենք, որ հիմա ակտիվ ընթանում է զորահավաքային պրոցեսը և 2-3 ամսյա վարժանքներ են իրականացնում, տեղի ունենում։